Ողջույն, ձեզ հետ Աննան է եւ խոհանոց .am-ի եթերում այսօր պատրաստելու ենք ֆունչոզա, պատրաստելու են ֆունչոզայով աղցան, ճիշտ ասած բավականին վերջերս է ինչ ֆունչոզան, այսպես ասեմ, մտել է մեր խոհանոց, բայց երկրպագուները շատ-շատ են, առաջինը շատ հարմար է պատրաստել, շատ հեշտ է պատրաստել ֆունչոզան, երկրորդը շատ թեթև է, շատ դիետիկ է, հատկապես հիմա ամռանը, երբ որ ծանր ուտելիք չեն կարողանում ուտել, եւ ասեմ, որ շատ մաչելի է, ամեն դեպքում գնային առումով էլ շատ մաչելի մթերք է։ Հիմա ասեմ, թե ինչ է հարկավոր աղցան պատրաստելու համար, ֆունչոզա աղցան պատրաստելու համար։ Օգտագործում ենք ֆունչոզա, այստեղ մոտ 100 գրամ է, հավի կրծքամիս, արդեն եփել եմ ես հավի կրծքամիսը, եփած վիճակում մոտ 200 գրամ, բանջարեղենից օգտագործում ենք գազար, 1 հատ միջին չափի գազար, վարունգ 1 հատ, կարմիր պղպեղ, ի դեպ կարմիր պղպեղը ես ընդամենը վերցրել եմ գույնի համար, որ աղցանը գեղեցիկ լինի, 1 հատ կարմիր պղպեղ եմ օգտագործում, 2 պճեղ սխտոր, համեմ է ինձ հարկավոր մի քիչ կանաչ սող կօգտագործեմ, կիտրոն։ Համեմունքներից օգտագործելու եմ ինբիրի փոշի, օգտագործելու եմ կծու պղպեղ, ինչպես նաև մեզ հարկավոր է մի քիչ մեղր, գետնանուշ, մոտ 50 գրամ, սոյայի սոուս և ձետ։ Եվ այսպես սկսեմ պատրաստել աղցանը եւ առաջինը պետք է մշակեմ ֆունչոզան։ Ուրեմն ֆունչոզա մշակելու տարբեր եղանակներ կան, կարող եք վրան գոլ ջուր ավելացնել, թողել մի 15-ից 20 րոպե, մինչև փափկի։ Ես անում եմ հետեւյալը, ֆունչոզայի վրա լցնում եմ եռացրած ջուր, հենց նոր է եռացել ջուրը, ահա, այնքան, որ ծածկված լինի, փակում եմ կափարիչով եւ թողնում եմ մինչեւ փափկելը, սովորաբար 5-ից 7 րոպե բավական է։ Եվ առաջինը սկսեմ հավի կրծքամիսից, հավի կրծքամիսը ընդամենը այսպես բաժանում եմ թելիկների, ահա։ Իմ սեղանի վրա հիմա աղ չկա, բայց եթե օգտագործում եք այնպիսի սոյայի սոուս, որը աղի չի, կարող եք աղ ավելացնել, դա ընթացքում պետք է փորձեք, եւ մեղրի քանակ չեմ ասում, որովհետեւ մեղրը ոչ թե պետք է քաղցրություն տա, հա, այս աղցանին, այլ պետք է հավասարակշռի թթվաշությունը եւ աղյությունը, այսպես ասեմ։ Ամեն դեպքում պետք է բալանսավորված համ ունենանք։ Այսպես բանջարեղեն մաքրելու գործիքով բաժանում եմ բարակ ժապավենների, որից հետո այսպես ծալում է, կարելի երկու մասի բաժանել, որ ավելի հեշտ լինի, և ավելի եմ բարակացնում, և այսպես մշակած գազարը ավելացնում եմ աղցանի մեջ։ Եթե ունեք հատուկ քերիչ, որով գազարը քերում են կորեական ձևով պատրաստելու համար, կարող եք քերիչ օգտագործել, բայց եթե չունեք, բարդ բան չկա, ես օրինակ ինքս չունեմ, եւ շատ հեշտ է այսպես կտրատել։ Գազարը կտրատված է արդեն աղցանի մեջ եւ ընթացքում ես ջրքամել եմ եւ սառը ջրով լվացել եմ ֆունչոզան, տեսեք ինչ գեղեցիկ է եւ լավ փափկել է, ահա, թողնեմ թող մի քիչ ջրքանվի, իսկ ես սկսում եմ մշակել վարունգը, վարունգը գազարի պես են կտրատելու եւ կեղևը չեմ հեռացնում վարունգի,
Բաժանում եմ ժապավենների, այսպես, բայց այսպես կտրատում եմ, հենց որ հասնում եմ սերմերին, շրջում եմ եւ մյուս կողմից այս արցանի մեջ սերմերը մեզ պետք չեն, որովհետեւ սերմերի մեջ, ինչպես գիտենք, շատ հեղուկ կա եւ որպիսի աղցանը ջրալի չլինի, որովհետև այս աղցանը այն աղցաններից է, որ կարող եք սառնարանում պահել մեկ օր, հաջորդ օրը ավելի է համեղանում, եւ որպիսի շատ ջրալի չլինի, կորիզները չենք օգտագործում, վարունգի։ Վարունգն էլ եմ ավելացնում աղցանի մյուս բաղադրիչներին եւ նույն կերպ, այսինքն շատ բարակ կտրատում եմ պղպեղը։ Պղպեղն էլ ավելացրեցի, հիմա կավելացնեմ գետնամուշը, մանրացրած, և պետք է ավելացնեմ մանրացրած համեմը և կանաչ սոխը։ Ահա, համեմն էլ ավելացրեցի, ավելացնում եմ ֆունչոզան, լավ ջրքանված, և հիմա պետք է պատրաստեմ սոուս, սեղանս մաքրեմ, սոուս պատրաստելու համար առանձին թասի մեջ առաջին հերթին ճզմեմ սխտորը, կտորները հանեմ, ավելացնում եմ կծու պղպեղ, անպայման կծու պղպեղ ենք օգտագործում, ավելացնում եմ ինբիրի փոշին, իհարկե համեմունքները ավելացնում ենք ըստ ճաշակի, ավելացնում եմ սոյայի սոուս, ավելացնում եմ ձետ, մի քիչ կիտրոնի հյութ, մեղը, և հիմա պետք է այս ամենը խառնեմ և ընթացքում փորձում ենք համը և ըստ ճաշակի ավելացնում ենք, պետք է այս սոուսը լինի և մի քիչ կծու, և մի քիչ թթու, և մի քիչ աղի, և շատ քիչ քաղցր, ահա սոուսը լցնում եմ աղցանի վրա, խառնում եմ, լավ խառնում եմ, կարող եք հենց հիմա մատուցել, մի քիչ մնա համերը իրար խառնվեն և նոր մատուցել, ուս հենց այս աղցան ամանի մեջ էլ կմատուցեմ, վերջում վրան կավելացնեմ մի քիչ գետնանուշ, իդեպ, եթե հուսափում եք այս տիպի բաղադրատոմսերի մեջ գետնանուշ ավելացնելուց, շատ հանգիստ կարող եք գետնանուշ չավելացնել, ուղղակի մատուցելիս վրան ավելացնում եք բոված կունժուտ, վերջ, հիմա աղցանը լավ կխառնեմ, սեղանս կհավաքեմ և կեզրափակենք, վերջ, աղցանի վրա ավելացնում եմ մի քիչ մանրացրած գետնանուշ և մատուցում եմ շատ հեշտ, թեթև,
ամառային այս օրերին հարմար, նույնիսկ ձմռան օրերին հարմար աղցան պատրաստեցին, կարծում եմ շատ հետաքրքիր բաղադրատոմսեր եւ անպայման կպատրաստեք, իսկ երբ որ պատրաստեք, փորձեք անպայման կոմենտներում գրեք ձեր կարծիքը այս աղցանի մասին։ Այսքանով ավարտում եմ իմ այսօրվա աշխատանքը, իսկ դուք չեք մոռանում, բաժանորդագրվում եք խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին, սեղմում եք զանգակը, լայքում եք մեր տեսահոլովակները, թողում եք ձեր մեկնաբանությունները, ինչպես նաև կարող եք հետևել մեզ մեր Facebook-յան էջում և Instagram-ում, իսկ ձեզ հետ, ինչպես միշտ Աննաներ, կհանդիպենք հաջորդ անգամ և նորից համեղ բան ենք պատրաստելու, մնացեք մեզ հետ։